죠. 할 수 있지. 아, 네, 네. 할 수 있죠. 할 수 있지. 돌아가세요. 아, 아브릿. 네, 세계 사마리아 무시하는 다섯 달의 강카키를 받았어. 아브릿. 타타 브라보. 아유. 맨 쇼라 보르맨. 아브릿. Ես բոլոր ցեթեք ու զնայ աշխատեի։ Ես մի ամնույն է ուրախ եմ ես նախագծում եմ։ Okay. Շատ։ Դի ց էներգիա ունի Աբրիտ։ Ամեն գամաս գամաս։ Շատ շնորհակալ եմ։ Իմ փոստը բերում եմ ես։ Արավոտ, բաց կերացնում ես արավոտ։ Դիոթին փորձնում եք։ Ինքը քալիս է։